Energy, Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի եւ կենցաղի համար առերեշտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսաֆաբրիկատներ, աղցաններ, պիցայի եւ աջարական խաչապուրու խմորներ. Սպառողներին առողջարար եւ օգտակար մթերքի մատակարարումը եւ գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ MG Group, հոգտանելով ձեր մասին։ Հիդրոթերապիա կամ ջրաբուժություն։ Ջրային թերապիայի այս տեսակը բարեհաջող ձևով թույլատրում է մկանային եւ հոդային ցավերը, թողնելով սեդատիվ ազդեցություն։ Որոնք են թերապիայի ցուցումներն ու հակացուցումները։ Ինչ է իրենից ենթադրում բուժման պրոցեդուրան։ Այս եւ հիդրոթերապիայի առանձնահատկությունների մասին զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի կինեզոթերապևտ Տարոն Մայլյանի հետ։ Հիդրոթերապիան ինքը իրանից ներկայացնում է վերականգնողական բուժման մեթոդներ, կախված տարբեր խնդիրներից հիդրոթերապիով կարող են չեն կարող ամեն մեկը չի կարող գա հիդրոթերապիայի, որովհետեւ հիդրոթերապիան ինքը ունի հակացուցումներ։ Պարտադիր պետք է բժշկի ցուցումով գան հիդրոթերապիայի, հա, հիմա ասեմ ինչի համար կոնկրետ պետք է գան Իզմիրյան բժշկական կենտրոն։ Տեսեք, քաղաքում այս վերջերս հիմա շատ է տարածված այդ սպա սալոններում, որ գոյություն ունեն այդ նույն ապարատուրան, բայց ամեն մեկը չի, որ կարա գնա ուղակի ինքը իր ռելաքսի համար անցնի, որովհետև հիդրոթերապիան ինքը շատ նուրբ բժշկության մեթոդ է, որը որ հակացությունները, եթե դուք ունեք ինչ-որ խնդիր, որը որ թաքնված է, բայց դու գնացիք ուղակի հիդրոթերապիայի, այդ ժամանակ արդեն ձեր խնդիրը ոնց որ իհայտ կա։ Հա, համ իհայտ կգա ու ինչու՞ չէ, նաև կարա խորանա։ Հա, շատ հնարավոր է բարդություններ տա։ Դրա համար ավելի լավ է այդ նույն բուժումը, որը որ պետքա դու գնաք ուղակի ռելաքսի համար, գաք Իզմիրյան կենտրոն, որը որ կլինի ձեր բուժումը բժիշկների հսկողության տակ, այսինքն կհամատեղվի համ ձեր ուզած ռելաքսը կլինի, համ երբ որ խնդիր ունենք, այդ խնդիրը կվերանա ու հետո բարձրություններ չի տա։ Այսինքն մինչ հիդրոթերապիային անցնելը պարտադիր պետք է մասնագետի կողմից ցուցում լինի հիդրոթերապիայի, եւ որ մասնագետները, հա, կարող են հիդրոթերապիայի ցուցումներ տալ, եւ ինչ է նախորդում հիդրոթերապիային, այսինքն հետազոտությունների առումով։ Տեսեք, նախորդողը ինքը ընդհանուր թերապիան է, թերապևտները պետք է զննեն պարտադիր պացիենտին, բուժառուին, հա, ասենց խորթ կարանտան նյարդաբանները կարող ուղարկեն, օրթոպեդ տրավմատոլոգները կարող ուղարկեն, ինչ որ հետ վիրահատական, ինչ որ, հա, բժշկության մեջ ասած կոնտրակտուրաներ բացելու համար օրթոպեդյան կարող ուղարկի հիդրոթերապիայի, այսինքն ինքը պալիումը մնում է հետ վիրահատական կամ հետ տրավմատիկ ընդհանուր վերականգնողության մեջ մտող մի մեթոդ, որը որ ցանկացած վնասվածքից հետո կամ եթե չունես վնասվածք, ունես օրինակ, չգիտեմ, ողնաշարի ծառայություն, սկոլիոզ ունես, ուզում ես դու ունենաս առողջ հենաշարժողական համակարգ, այդ ժամանակ նյութ ստուգվում ես նյարդաբանի մոտ, դրանից հետո օրթոպեդները եթե չունեն հակացուցումներ, գալիս ես արդեն հիդրոթերապիա։ Այդ դոկտոր, դուք խոսեցիք հակացուցումների մասին, որ անպայման պետք է, այսինքն մասնագետի ցուցումով դիմել հիդրոթերապիայի, ինչ հակացուցումներ ունի հիդրոթերապիան եւ կա տարիքային սահմանափակում։ Տեսեք, ինքը ամենաառաջին ու ամենակարևոր հակացուցումը պետք է տվյալ անձը չունենա ոչ մի սիրտանոթային համակարգի խնդիրներ, որովհետեւ այդ ժամանակ մենք երբ որ ջրի միջոցով, հա, աշխատանք ենք կատարում, այսինքն կոնկրետ ինքը մենք այնտեղ ջրի ատմոսֆերով կոնկրետ մարմնի վրա աշխատանք ենք տանում, ամենաառաջինը սիրտանոթային հիվանդություն չպետք է ունենա,
որովհետև ջրի մեթոդով մենք ուժեղացնում ենք նաև արյան շրջանառությունը, իսկ այդ ժամանակ արդեն հնարավոր է, որ բարդություններ լինի։ Տարիքային սահմանափակում իրականում ջրաբուժությունը արտասահմանում, հատկապես մանկական գոյություն ունեն թազա տեխնոլոգիաներ, ցավոք մեր մոտ չկա այդ տեխնոլոգիաները Հայաստանի մասշտաբով, ոչ թե միայն մեր մոտ, Հայաստանի մասշտաբով չկա։ Արտասահմանի տեխնիկաները թույլ են տալիս, որ արդեն փոքրերը միանգամից հա գան այդ վաղ հասակից իրենք այդ թերապիան անցնեն, բայց արդեն իրենք ոչ թե գալիս են ինչ-որ խնդիրները իրենց կամ առողջական լուծելու համար, այլ իրենք գալիս են, որ հետագայում չունենան այդ խնդիրները, այսինքն իրենք ունենան արդեն ամուր, նոր ձևավորվող հնաշարժողական համակարգ։ Շատ լավ, դոկտոր Այդուկ նշեցիք սիրտանոթային խնդիրներ ունեցողներին է հակացուցված հիդրոթերապիան, այլ պաթոլոգիաներ կան, որոնց դեպքում կարող է հիդրոթերապիան, ինչպես դուք զրույցի սկզբում նշեցիք, նպաստել, որպեսզի այլ խնդիրների հայտ կան առողջական։ Մաշկային հիվանդությունների ժամանակ էլ ինքը հակացուցում, ցանկալի չի ինքը, որովհետև այդ ժամանակ է հնարավոր բարդություններ տալ։ Շաքարային դիաբետի ժամանակ էլ խորչի տրվում, չնայած որ մեթոդիկաներից է մի քիչ է կախված, էլ ինքը հիդրոթերապիան ոչ թե ինքը տենց մի հատ պրոցեդուրա չի, ոնց որ ինքը ունի տարբեր ձևեր, հա, ինքը ունի ստորջիա մերսում, ունի հենց հիդրոթերապիայի տեսակը համարվում, ունենք շոտլանդական ձև, ունենք շարկոյի մեթոդը, ունենք ցիրկուլյար ռուսերեն ասած մեթոդը, որը որը ջրաբուժության մեթոդա, գոյություն ունեն, դե ունենք օրինակ պրակտոլոգիական մեթոդ, որը որ էլի օգնում ենք պացիենտներին։ Դրա համար չեմ կարող ասեմ, որ կոնկրետ այս մի բանը մի արա, որովհետև օրինակ, չգիտեմ, կարա նյարդային համակարգի ինչ-որ մի հատ գրգռված վիճակ լինի, մենք նյարդային համակարգի հետ տվյալ պրոցեդուրան իրան անենք թույլ վիճակով, որը որ իրան ոչ թե հակացոսում է, այլ մի բանը ոնց որ կօգնի։ Դոկտոր, ուզում եմ մի փոքր առավել մանրամասն խոսենք, օրինակ մեր հետևորդների համար, գուցե ասեն, դե ջրաբուժությունա, մենք էլ օրինակ լուգանքի տակ կամ գնանք լողավազան, հա, եւ այդ ջրաբուժությունը նույնն է, հա, խոսենք արդյունավետության մասին եւ առանձնահատկության։ Տեսեք, առհասարակ ժողովրդի մեջ ընդունված է, ասում են, ջուրը կյանք է, ինքը իրականում ըտենց, հա, այն ժամանակ Հայաստանի մասշտաբով ասեմ, Հայաստանում եթե կար ջրաբուժություն, ջրաբուժություն ասածը մի քիչ շատ ընդհանրացված էր, որովհետև կոնկրետ մի մեթոդ էր օգտագործվում, դա օգտագործվում էր մենակ առողջարաններում, այսինքն ինքը կոնկրետ մասնագիտացված չէր, ինքը ուղղակի առողջարանում մի մեթոդը ուղղակի կար օգտագործվում էր այն ժամանակ։ Ներկապայի դրությամբ պատերազմի ժամանակ պրոֆեսոր Չարչյանի շնորհիվ մեր Իզմիրյան բժշկական կենտրոնում մենք ներդրվեց համալրեցինք այդ ջրաբուժության 4 ապարատուրան, որը որ ինքը այսօրվա դրությամբ առաջատար տեխնոլոգիաներից է համարվում, դրա շնորհիվ կոնկրետ կարացանք պատերազմից հետո հատկապես մեր մոտ երևի 95-96% արդյունք տվեցինք, զինվորներին շատ օգնեց մեր ջրաբուժությունը պատերազմից հետո, վնասվածքներից հետո, որ իրենք վերականգնվեն, հա, մտնեն սոցիալական կյանք, իրենք կարացան վերադառնան իրենց սովորական հունին։ Այդ ընթացքում իսկականից փրկություններ է ջրաբուժությունը լիքը մարդկանց համար, թե պատերազմից հետո տարբեր մարդկանց մոտ ինչ-որ հոգեբանական խնդիրներ առաջացավ, տրավմաները կամ վնասվածքներից հետո, առհասարակ հատկապես որ հոգեբանական առումով նյարդային ենթ հանգստացնող պրոցեդուրան լիքը մարդու շատ օգնեց, էլի պատերազմից հետո։ Դոկտոր, ինչ կուրս է այսպես ասած ենթադրում իրենից հիդրոթերապիան, թե յուրաքանչյուրի համար յուրովի է սահմանվում այդ։ Չէ, յուրաքանչյուրի համար ինքը առանձին է, կախված է տվյալ բուժառուի խնդրից կամ ինքը ինչի համար է ուզում հաճախի հիդրոթերապիա, հա, այսինքն եթե մենք ունենք, չգիտեմ, հնաշարժողական համակարգի խնդիր, տվյալ դեպքում մենք մոտավորապես 8-10 պրոցեդուրա, դա ստանդարտը, կախված պացիենտից։ Հիմա եթե օրինակ բուժառուի իր ռեգեներացիան լավ է, այսինքն ինքը շուտ է վերականգնվում իր օրգանիզմը, հնարավոր է, որ մինչև 8 պրոցեդուրան մենք իր մոտ նկատենք պրոգրես, բայց հնարավոր է, որ թաքնված տակը խոր լինի ավելի խնդիրը, մի քիչ երկար է, օրինակ 12-ս հասնի։ Շատ լավ, դոկտոր, դուք նշեցիք 8-ից 10-ը միջինում, ի՞նչ պարբերականությամբ։ Պարբերականությունը մի օր դաթարով, օրը մեջով։ Այսինքն 10 օրվա ընթացքում հնարավոր է հասնել արդյունքի։ Չէ, առաջինը, տեսեք, մենք
իրականում, քանի որ ելի եմ շեշտում, մի քանի պրոցեդուրա ենք իրականացնում, մի օր կարող ենք մենք անենք մի պրոցեդուրա, որը որ օրգանիզմի համար կարող է ստրես անենք, մենք արհեստական ստրես անենք, մյուս օրը կարող է ռելաքս անենք, այսինքն մոտավորապես եթե ժամանակային առումով վերցնենք, հա, բուժումը կարատեվի ընդամենը մի ամիս, բայց արդյունքը հաստատ ակնհայտ է լինում։ MG Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի և կենցաղի համար անհրաժեշտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսապապիկակներ, աղցաններ, պիցայի և աջարական խաչապուրու խմորներ. Սպառողներին առողջարար և օգտակար մթերքի մատակարարումը և գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ MG Group, հոգտանելով ձեր մասին։ Դոկտոր, դուք նշեցիք, որ հիմնականում ձեր, այսպես ասած, պացիենտները համենայն դեպս ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ պատերազմի մասնակից մեր տղաներն են, բայց կան օրինակ տարիքով պացիենտներ և հիմնականում ինչ խնդիրներով են ենթադրել։ Հա, ինչպես շեշտեցի, շատ հիվանդությունների, տարիքով դե չասեմ, շեմը, եթե բարձրացնենք, հա, 18-ից 20-ից, եթե բարձրացնենք, մինչև 40 տարեկանների մոտ մեծամասնությունը լինում է հնաշողողական համակարգի խնդիրներով, արդեն ողնաշարի ծողումներ կամ ինչ-որ հետ տրավմատիկ վիճակ, որը որ անհրաժեշտ է բացել, մեծամասնությունը իրենք են։ Շատ տարիքովներին առհասարակ շատ պետք չի գալիս, սենց ասեմ, բոլոր պրոցեդուրաները, ինչ-որ չափով մեկ կամ երկու պրոցեդուրա կարող անենք, որ զուտ հասկանանք մի հատ իրավականային համակարգը ոնց է աշխատում կամ ինքը ինչ ռեակցիա տալիս։ Հասկանալի է։ Դոկտոր, տեսեք, հիդրոթերապիան ձեր ասած, այսպես ասած, կուրսը անցան, հետո ինչ է ենթադրում, նորից գնում է այն մասնագետի, պացիենտը գնում է այն մասնագետի մոտ, ով որ մասնագետը որոստեության ցուցում էր տվել հիդրոթերապիայի, և վերջնական արդյունքը ով է գրանցում։ Վերջնական արդյունքը բնականաբար գրանցում է իր բուժող բժիշկը, բայց կոնկրետ մեր Իզմիրյան կենտրոնի վերականգնողական բաժանմունքում, հա, մենք ունենք սենց մի բան, որ նեշ չի, որ եթե դու եկար 8-10 պրոցեդուրա վերջացրեցիր, վսյո, դու էլ մեր հետ կապ չունես, չէ, մենք աշխատում ենք մաքսիմալ, նույնիսկ բուժումը վերջացնելուց հետո մի ամիս դադար ենք տալիս, դրանից հետո պարտադիր կրկնակի այցենք իրան գրանցում մեր մոտ, որ մենք հասկանանք ինքը եկավ պրոցեդուրայի իր մոտ պրոգրեսը եղավ, հանգիստ թողեցինք, հանգստից հետո ինչ արձագանք տվեց օրգանիզմը, այսինքն եթե մենք նկատեցինք, որ թեկուզ ինչ-որ չնչին աստիճան հետա գնաց է, բնականաբար չենք թողում, պետքա բերենք հասցնենք մինչև լավ մակարդակի, նոր արդեն բժիշկին ուղարկենք իր բուժող բժիշկի մոտ։ Անմիջապես թերապիայից հետո արդյունքը կարող ենք ակնկալել, թե որոշակի ժամանակահատված է պահանջում։ Ունեցել ենք դեպքեր, որ առաջի երկրորդ պրոցեդուրայից հետո բուժառուն ասել է, ես ինձ նենց եմ զգում, որ վերջի 10 տարվա ընթացքում սենց լավ չեմ զգացել, թեթևություն եմ զգում, շարժումները զբացվել է, սահմանափակումներ չունեմ, եղել է այդպես դեպքեր։ Իսկ ընդհանրապես։ Ընդհանրապես մոտավորապես 6-7-ից հետո արդեն իրանց, հա, զգալի արդյունք են նկատում, այսինքն 1-2 պրոցեդուրայից եթե մենք կարող ունենանք չնչին արդյունք, 6-7-ի ժամանակ արդեն ունենում ենք հաստատուն արդյունք, որը որ վերջի մի քանի պրոցեդուրաներով ուզում ենք այդ ամեն ինչը ոնց որ ամրապնդենք։ Իսկ դոկտոր, պրոցեդուրաները ինչ են իրենցից ենթադրում, լողավազանում, լողալ, չգիտեմ,
Մի փոքր խնդրում եմ այդ մասով։ Ուրեմն ունենք 4 մեթոդ, ստորջրյա ներսում ունենք, որը ինքը իրանից ներկայացնում է բաննա, որի մեջ որ բուժարուն պարկում է, մենք ջրի շթի օգնությամբ կատարում ենք մկանների թուլացում, ստորջրյա, քանի որ ջրի մեջ մկանային համակարգը լավ թուլանում է։ Ունենք երկրորդ մեթոդը, որը որ ապարատը թույլատալիք իրարել իրանից 2 մեթոդ, մի ապարատից կարող ենք օգտագործենք 2 մեթոդ, շոտլանդական եւ շարկոյի մեթոդն են կարող օգտագործենք, տվյալ ապարատը ապահովում է թույլ մկանների տոնուս։ Այսինքն եթե ունենք բուժառուն ունի թույլ մկան կամ ինչ որ ընդհանուր մկանային համակարգը իր թույլա, մենք այդ ապարատուրայի օգնությամբ կարողանում ենք, հա, տոնուս ապահովենք իր ընդհանուր մկանային համակարգի համար։ Երրորդը ցիրկուլյարը, մեծամասնությունը օգտագործում ենք հիմնականում նյարդային գրգռված բուժառուների մոտ, ովքեր ունեն որ նյարդային գրգռվածություն կամ ինչ որ ստրեսային վիճակ, ինքը ավելի շատ, հա, տենց ռելաքսացիոն, արյաշրջանառությունը առագացնող, նյարդային համակարգը հանգստացնող։ Այդ ամբողջը կատարվում է Իզմիլյան բժշկական կենտրոնում, այսինքն թերապիայի համար այլ տեղ, այլ վայր այցելելու կարիք չկա, ամենը միանգամից կոմպլեքս։ Այսինքն Իզմիլյան բժշկական կենտրոնի վերականգնողական բաժանմունք բոլոր մասնակիցները ունենք, թե թերապևտ ունենք, թե նյարդաբան ունենք, բոլոր ստուգումները միանգամից մեր մոտ կարող են անցնել ու արդեն կարող են սկսել ջրաբուժությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ դոկտոր, շնորհակալ եմ հագեցած եւ մասնագիտական զրույցին։ Ձեզ շնորհակալ եմ։